Փետրվարի 9-ը։ Այս ամսաթիվը այսուհետ բոլորիս համար օրացույցով նշվելու է որպես հատուկ օր, քանի որ այդ օրը ամեն տարի Վարդենի համայնքում անցկացվելու է Կորյուն Հովանիսյանի հիշատակին նվիրված շախմատի հուշամրցաշարը։ Եվ այսպես փետրվարի 9-ին անցկացվեց Կորյուն Հովանիսյանի անվան շախմատի հուշամրցաշարը, որին մասնակցում էին բոլոր շախմատասերները։ Շնորհավորում եմ ձեզ շախմատային մրցաշարի պատվան կապակցությամբ։ Ցանկանում եմ ձեզ այս մասնում խաղի բոլոր մասնակիցների առողջություն առաջնահերթ և շախմատային օրանոր բարձրների ողջունում։ Ուրախալին այն է, որ Վարդենիկում շախմատը մեծ առաջընթաց է ապրում, հատկապես փոքր սերնդի շախմատասերների մոտ, որոնք վստահ են մեր ապագա լուրջ շախմատիստներն են։ Այժմ ավելի շատ երեխաներ են աջախում շախմատի դասերի և սիրում են շախմատը։ Դա մեծ հաջողություն է բոլորիս համար, իսկ Կորյուն Հովանիսյանի հիշատակին նվիրված շախմատի հուշամրցաշարը շատ կարևոր դեր է խաղում Վարդենիկում շախմատի զարգացման գործում։ Սիրելի երեխաներ, հարգելի Հովանիսյաններ, հարգելի կազմակերպիչներ, ես ուզում եմ մեծ գոհունակություն հայտնել որպես մարզիչ, որպես մասնակից, խաղի մասնակից այս առաջնության այսօրվա, այս երկու օրվա ողջ ընթացքից, ձեր մանուկ երեխաներ, ձեր բոլորի ակտիվ մասնակցությունից, այդքան չափազանց շատ շահագրգռվածությունից, շատ հետաքրքիր խաղ ցուցադրելուց, գրքերի այն բորբոքումից, որ ձեր մոտ ես նկատում էի, ես զգում եմ, որ ձեր մոտ ապագայում մեծ շախմատիստներ են զարգանալու, աճելու և որի համար այսօրվա միջոցառումը բավականին մեծ դեր ունեցավ։ Հարգելի Հովանիսյաններ, թույլ տվեք մեր բոլոր մասնակիցների շախմատասեր ողջ հասարակության անունից ձեզ շնորհակալություն հայտել, որ դուք արդեն երկրորդ անգամն է տրադիցիայի սարքում և սրանից հետո ձեր խոստման շարունակվելու է այս հուշամրցաշարը և աշխարհագրություն ավելանալու և նաև հետագայում նրա շրջանակներն են մեծանալու, մասնակցելու են նաև շրջանից, այլ գյուղերից, դա ահագին մեծ ստիմուլ կլինի, որպեսզի մեր երեխաները ավելի լավ շախմատ տիրապետեն, ավելի լավ չարչարվեն, սովորեն և արդյունքների հասնեն։ Ես գոհունակություն եմ հայտնում մեր դպրոցների տնօրեններից, որովհետև այսպիսի հիանալի սենյակ են հատկացրել, նույնն է մեր դպրոցում հիանալի մեծ դասասենյակ շախմատի պարամունքներ անցկացնելու համար, ամեն ինչով կահավորված և նաև ուրեմն լուսավորությունը, կահավորանքը, տակությունը, ամեն ինչ ապահովում են։ Տնօրեններից շնորհակալություն այդ թիկունք կանգնելու համար, այս գործում թիկունք կանգնելու համար։ Ցանկանում եմ երեխաներ, այն ովքեր որ այսօր մրցանակակիր են, ձեզ կյանքում շախմատը միշտ այսպիսի հաջողություններ բերի, միշտ ունենաք այս պահերը, երջանիկ պահերը, և հիշեք, որ ուրեմն որտեղից է սկսվել, դպրոցից, դպրոցների հուշամրցաշարերից, մեր Շահանյան Կամոյի, Հովանիսյան Կորյունի հուշամրցաշարերից և մնացած բոլոր հուշամրցաշարերը կամ մրցաշարերը, որ կնեն, ձեզ հետագա հաջողություններ։ Սրտանց շնորհում եմ ձեզ բոլորիս լավագույն խաղ ցուցադրելու համար, հաղթանակի համար։ Ինչ որ անում ենք ընկեր Հովանիսյանի համար, նրա հիշատակը վառենք պահելու, նրա եղբայրները միշտ կանգնած են մեր կողքին, որսի այսպիսի միջոցառումներ ամեն տարի անցնեն։ Ձեզ ցանկանում եմ սրտանց հաջողություն շախմատում, կյանքում, ուսման մեջ, կարողանաք լավ մարդ դառնաք, մեր հասարակության պիտանի մարդիկ դառնաք։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ և մասնակցության համար։
Եվ այն ամեն ինչի համար, ինչ որ դուք այսօր 2-3 օրվա ընթացքում մեր կողքին կարողացաք ցուսադրել ձեր բոլոր հնարավորությունները, հաղթանակի ձգտելու ձեր բուրըն, ցանկությունը, կամքը, մենք սովորում ենք հաղթել, բայց պիտի սովորենք նաև պարտվել, պարտվելն է տղամարդկությունը։ Պիտի կարողանանք դիմանալ և պարտվելու վրա շատ բան սովորել։ Չեմ ուզենամ ոչ մեկը պարտվի, բայց այդ խաղը այնպիսին են, որ նաև ենթադրում է պարտությունը։ Ուզենամ այսպիսի խաղերի մեջ պարտվեք միայն, ուրիշտեղ չպարտվեք։ Ես և ժյուրին, կազմակերպիչները և հովանավորները, մրցանակային ֆոնդը, որ տրամադրել են Հովանեսյան հովանավորները, որոշել ենք ըստ հավաքած միավորների, խաղացած պարտիաների, պարգևատրել ցածր մինչև 5-րդ դասարանի երեխաներին, առաջին, երկրորդ, երրորդ տեղ գրաված աղջիկներին առանձին, տղաներին առանձին։ Տրվում է Ալիք Խաչատրյանին, Վարդենիք համայնքում կազմակերպված Կորյուն Հովանեսյանի հիշատակին նվիրված շախմատի ուշամրցաշարում առաջին տեղ զբաղեցնելու համար։ Սա քեզ, շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Հետագա հաջողություններ։ Տրվում է Գևորգ Սիմոնյանին երկրորդ տեղը զբաղեցնելու համար։ Շնորհավորում ենք։ Տրվում է Արսեն Օսեյանին երրորդ տեղը զբաղեցնելու համար։ Շախմատի ուշամրցաշարում եղել են ակտիվ մասնակիցներ, քիչ առաջ որ ասացի ընկեր Արզումանյանը ոչ միայն մասնակից է, ոչ միայն մարզիչ է, այլև մեր ժյուրիի անդամ։ Եվ մենք համատեղ խորհրդակցեցինք և որոշեցինք գտնել ամենաակտիվ մասնակիցներին, որոնք հույս կունենանք եկող մրցաշարում մրցանակային տեղ կգրավեն անպայման։ Տրվում է Արսեն Զիրոյանին շախմատի ուշամրցաշարին ակտիվ մասնակցելու համար։ Հաջողություններ Արսեն ջան։ Տրվում է Տիգրան Զիրոյանին Կորյուն Հովանեսյանի հիշատակի նվիրած շախմատի ուշամրցաշարին ակտիվ մասնակցության և ամենափոքր լինելու համար։ Մենք մրցանակներ ենք պատրաստել նաև աղջիկների համար։ Առաջին տեղ գրաված Նարե Մելքոնյանին։ Նարե ջան, երկրորդ տեղ գրաված Արուսյակ Աֆրոյանին։ Արուսիկ ջան, հաջորդ անգամ անպայման բարձրանաս։ Հա, բա Աֆրոյակի թորնան, շատ բարեկամ։ Հա, երրորդ տեղ գրաված Գայանե Առաքելյանին։ Հիմա իսկապես մնաց ամենածանր պարտքը։ Այև պարտականություն, այո, բայց պատվավոր պարտականություն է, ես Արտումայան ջան, նման պատվավոր պարտականության հաճախ նաև դուք էլ մասնակից լինեք։ Տրվում է Դավիթ Միրզոյանին Կորյուն Հովանեսյանի հիշատակին նվիրված շախմատի ուշամրցաշարում երրորդ տեղ զբաղեցնելու համար։ Եսպես Դավիթ ջան։ Տրվում են Նորիկ Ղազարյանին շախմատի ուշամրցաշարում երկրորդ տեղ զբաղեցնելու համար։ Շնորհավորում ենք, բայց կուզենայինք, որ անպայման ելույթ ունենայիր, ասեիր, հաջորդ տարի որտեղ ես գրավելու։ Փորձենք առաջին, այո։ Եվ ամենա կարևորը, տրվում է Ջուլիետա Ղազարյանին Կորյուն Հովանեսյանի հիշատակին նվիրված շախմատի ուշամրցաշարում առաջին տեղ զբաղեցնելու համար։ Ջուլիետա ջան, շնորհավորում ենք։ Մեր կազմակերպիչների անուններից շնորհավորում ենք բոլորիդ։
մնացածները ովքեր որ մրցանակներ չստացան, դա դες թող չէ հիասթափեցնի եւ չհուսահատեցնի։ Միշտ էլ այդպես է պայքարեք հասնելու բարձունքին։ Ես հիմա խոսքը տրամադրեմ հովանավորներից Հովանեսյանին, հետո նոր մեր շախմատային մրցաշարի ակորդը կավարտենք։ Շնորհակալություն ենք այդնում ամբողջ ուսուցչական կոլեկտիվին, դպրոցի տնօրենից, Գեր Սևոյանին, Գեր Գումաշյան, Ձեզանից, Գեր Արզումայանին, Գեր Պողոսյան, բոլոր կազմակերպիչներից, ովքեր որ այսօրվա դրությամբ քայլ են դրել դասարան ու այսօրվա դրությամբ այս ամեն ինչը կազմակերպելու, այս լավ մրցանակը կազմակերպելու համար։ Շնորհակալություն ենք այդնում ամբողջ ուսուցչական կոլեկտիվից։ Շնորհակալություն ենք այդնում երեխեք ջան, Ձեզանից։ Աստված թող ձեզ հաջողություն տա, ավելի բարձր ասպարեզ, ավելի շատ բարձր բարձումներ։ Դա մեր հպարտությունն է, մեր դպրոցի հպարտությունն է, մեր հասարակության հպարտությունն է։ Ձեզ ցանկանում ենք ավելի շատ մեծ բարձումներ, լավ նվաճումներ ձեզ համար։ Երեխեք ջան, շնորհակալություն ձեզ։ Ես Միրզան Դավիթն եմ։ Ծնվել եմ 2000 թվականին։ Ճիշտ է, մենք ընդհանրապես լավ չենք ապրում, բայց ես որոշել եմ ընտրել այս շախմատը, որովհետև գիտեմ, որ կարողանամ ինչ-որ արդյունքի հասնել։ Եվ շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում այս մրցաշարի կազմակերպիչներին, նաև իմ մարզիչին, որ կարողացել է ինձ լավ մարզել ու ես այսպիսի հաջողությունների ասա։ Իդեպ անցյալ տարի ես լավ հանդես չեկա, գրավեցի միջնամասում աղյուսակի, բայց այս տարի արդեն մրցանակային տեղ եմ զբաղեցնում և դրա համար շատ շնորհակալություն եմ հայտնում մարզիչիս և ընդհանրապես բոլորին։ Մենք մեր շնորհակալություն ենք հայտնում Հովանեսյան հովանավորներից և գտնում ենք, որ Կորյուն Հովանեսյանը մեր հետ է, մեր շարքերում է և նրա հիշատակը այս դպրոցի կամարների տակ է և ամեն մեկի մեջ։ Շնորհակալություն բոլորիցդ Կորյուն Հովանեսյանի հիշատակին նվիրված շախմատի ուշամրցաշարը հայտարարում ենք փակված։ Ձեզ հաջողություն։ Ուշամրցաշարի կազմակերպիչները, որոնք Կորյուն Հովանեսյանի ընկերներն են, որոշեցին, որ այսուհետ ընդլայնեն հուշամրցաշարի աշխարհագրությունը և այն դարձնեն տարածաշրջանային։ Մենք, Վարդենիկցիներս, շնորհակալություն ենք հայտնում հուշամրցաշարի բոլոր կազմակերպիչներին, Կորյուն Հովանեսյանի ընտանիքին, եղբայրներին այս գեղեցիկ նախաձեռնության համար, որը մեր համայնքի համար շատ կարևոր նշանակություն ունի։ Հովանեսյանական այս շախմատային մթնոլորտը թող փոխանցվի մեր սերնդին, իսկ այս շախմատի դասարանը, որը Կորյուն Հովանեսյանի անունն է կրում, դարձել է արդեն թանգարան, որին շատ խնամքով են վերաբերվում աշակերտները և սիրում են այդ դասարանը, քանի որ նրանք սիրում էին Կորյուն Հովանեսյան մեծ մարդուն և ուսուցչին։ Փառք ձեզ, մեր լավ ուսուցիչ, և աչկալուսանք ձեզ Լուսինե դստեր ամուսնանալու կապակցությամբ։ Թողորնությունը ձեր միշտ ուղեկցի նրանց ու բոլորիս։